Ձեռնակաբերդի բարձունքից Հայաստանի և Ֆրանսիայի նախագահներն ուղևորվել են Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր, որտեղ ներկա են գտնվել աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրի համերգին։ Նրանց կողքին համերգում կնդրել են նաև Ֆրանսուա Օլանդին ուղեկցող պատվիրակության անդամները՝ Հայաստանի առաջին տիկին Ռիտա Սարգսյանը, ազգային ժողովի նախագահը, վարչապետը, այլ պաշտոնատար անձին։ Pour travailler à tour de bras et défricher un sol ingrat.